Գնանք, ամեն ինչ անենք, մենք հետնահաշ չենք անում, միջը վերջ գնալու ենք առաջ, խնդրում եմ ասել։ Հրամանատարը իմ աղբերնա չեմ ուզում հողեմ իրան, որոշողը մենք չենք, որոշողը ազգի նվիրյալներն են, ու իրանք ուզում են ասել, որ Արցախը մենակ չի, Գորնի Ձորցին մենակ չի, տեղ գյուղացին մենակ չի, ու մենք շարժվում ենք միանանք իրանց աշխարհազորին, ու թուրքը թող իմանա, որ հայ ազգը ոտի է կանգնել, ու այն պոլիտիկներն են մտածելու տեղ ունեն։ Հիմա Հենց իմ աշխատ։